Նալասուն ոստիկանության դեմ ցույցի ժամանակ Սևամոր տղայի կողմից սպանված 5 ոստիկաններից 3-ի հուղարկավորության արարողությունը տեղի ունեցավ չորեքշաբթի օրը։ Արարողությանը ներկա են գտնվել զոհվածների ընտանիքների անդամները, Դալասի բնակիչներ եւ երկրի բոլոր մասերից ժամանած իրավապահներ։ Մյուս 2 ոստիկանների հուղարկավորության արարողությունը անցկացվելու է շաբաթվա վերջում։ Զոհվածներից Փաթրիկ Զամարիփայի եղբայր Քարլոսի խոսքերով ինքը չի հասկանում, թե ինչու են եղբորը սպանել։ Նրա խոսքերով պետք է խաղաղության ուղի գտնել։ Իմ եղբայրը հերոս է եղել, իրական հերոս, ոչ թե նրանցից, ովքեր ճանաչում են ուզում։ Լուիզիանայում ոստիկանների կողմից սպանված Սևամոր տղամարդու որդի Ալթոն Սթերլինգը նույնպես խաղաղության կողմնակից է։ Այլևս չպետք է վեճեր, անհամաձայնություններ, բռնություններ եւ հանցագործություններ լինեն։ Բոլորը պետք է միասնական ընտանիքի պես համախմբվեն։ 3 ոստիկանների հուղարկավորության արարողությանը հաջորդել է ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբամայի 4 ժամ տևած զրույցը, ոստիկանապետերի, նահանգապետերի եւ Black Lives Matter շարժման որոշ անդամների հետ։ Այս սեղանի շուրջ չհնչեց որևէ առաջարկ խնդրի շուտափույթ լուծման շուրջ, քանի որ այս խնդրի արմատները տարիների եւ նույնիսկ դարերի հնություն ունեն։ Այս երկրում կան մշակութային, ռասայական, չքավորության եւ մի շարք այլ խնդիրներ, որոնք հնարավոր չէ լուծել մի գիշերվա ընթացքում։ Նախագահը նշել է, որ ոստիկանական բաժանմունքներին թվում է, թե իրենց անարդարացի են մեղադրում, մինչդեռ փոքրամասնությունների համայնքները համոզված են, որ արդարության հաղթանակը չափազանց երկար է տևում։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։